vechelor. Îngheine, zeirne le bărnați, zeirne le bărnați, zeirne le bărnați și ăsta pe aici. Գրելենք Նիկոլ Փաշինյանից, քո համար ենք անում, ցավը տանեմ, քո երեխը մեռնեմ քու կյանքին, հոպար ջան, հազար անգամ ներողություն, մեռնեմ քու կյանքին էլ ես, ցավը տանեմ, հազար անգամ ներողություն, սաղիս ներողություն, ստաս հոպեիս պրծնում եմ, նստեք դեմը, նստեք դեմը, նստեք դեմը, նստեք, նստեք, պայքար, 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 Baykar! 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 Ախե Չերևուն, ախե Պաստառը կախը. Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում վեր սկսվել է արժանապատվության և ազգային ինքնասիրության համար պայքարը Նիկոլ Փաշինյանին և իր վարչակարգին հերացնելու ենք Հայաստանում ղեկավարելու իրավունքից, Նիկոլ Փաշինյանը չի կարող որոշել հայ ժողովրդի տեղը Ղարաբաղի հարցը, ոչ մեկ Նիկոլ Փաշինյանին մանդատ չի տվել, որպեսզի Ղարաբաղը հանձնի Ադրբեջանին, և ողջունում ենք Իջևանից դուրս եկած մեր հայրենակիցներին։ Հայաստան, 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 Հայաստան,
Ժողովուրդան, մեր օրություն ենք խնդրում ձեզ համար։ Հազար անգամ մեր բոլորի ես երեխու համար ենք անում։ Հայաստանը չի թերքացնելու դուրս չեն տալու։ Հազար անգամ մեր օրություն։ Երեսոտ չի ցատկեն եւ այլս։ Կապնվենք, ինչ խնդիր կա, գլուցեն, ցավը տանեն։ Հայաստանը քուչ չեն տալու, որ թեր կան։ Հոպար ջան, էսի մեր ապագայի համար է։ Հորս արևեցի քաղաքականությունը, դուսակցունից վեր բանա, ցավը տանեն։ Քու ցավը տանեն։